Կարող եք հիշել մեկ այդպիսի դեպք, երբ ՄԻՊ-ի միջամտությունը հանգեցրել է համակարգային փոփոխության։ Երևի թե հիմնական բեկումնային փոփոխության հանգեցրած մի կարևոր երևույթի մասին խոսեմ։ 2025 թվականին իմ դիմումի հիման վրա Սահմանադրական դատարանը շատ բեկումնային նշանակություն ունեցող որոշում է կայացրել, որով հաշմանդամություն ունեցող անձանց որոշ խմբի, օրինակ կուրություն ունեցող անձանց, ըստ էության փաստացի հնարավորություն է տրվել, օրինակ, դառնալու դատավորի թեկնածու, ինչը մինչ այդ որպես բացարձակ արգելք ամրագրված էր մեր օրենսդրությամբ։ Սա, կարծում եմ, շատ ռազմավարական նշանակություն ունեցող փոփոխություն է, որովհետև նախ փոխում է այն քաղաքականությունն ու արժեբանությունը, որը մեր հանրապետությունը մինչ այդ ունեցել է հաշմանդամություն ունեցող անձանց նկատմամբ, եւ նաեւ սա շատ լուրջ փոփոխություն է հենց հաշմանդամություն ունեցող անձանց համար, թե իրենց նկատմամբ վերաբերմունքը տեսնելու, թե նաեւ միջավայրը փոխելու դիտանկյունից, եւ կարծում եմ, սա շատ լուրջ գաղափարական փոփոխությունների, այդ թվում ապագայում կբերի Հայաստանի Հանրապետությունում իրավահավասար եւ ոչ խտրական միջավայր ունենալու դիտանկյունից։